Մեր տեսլականը խարսխված է այնպիսի արժեքների վրա, որոնք ձևական լոզունգներ չեն, այլ պետության կենսունակ Ուրեմն այս բանաստեղծությունը գրել եմ տրանսպորտի մեջ, մինչև այստեղ գալ հասնելը, ասում եմ, նայում եմ չորս կողմս ու ձայն եմ լսում։ Մայր Հայաստանն է այնքան փոքրացել, նրան բզկտել, ծախում են ձևում, լրիվ մասնատել, մանրուք է դարձել։ Ու քանի հազար մարդ է իմացել, լսել են, լռել ու ձայն չեն հանել, բայց ոնց կարելի է երկիրը դարձնել փոքրիկ մի նշան ու շորին կպցնել։ Մայր Հայաստանը եղել է ուժեղ, ոնց կարելի է դարձնել մի մրջյուն, փոքրացնողն ինքն է սոսկ մի մժեղ, նա մեր ժողովրդին ներարկել է թույն։ Համախմբումը դարձնենք հակաթույն, միասնությունը հզոր մի բռնցք, ի զենք կանչելով քանդենք օձի բուն ու հեռացնենք չար որակ ու ռուսք։ Նայում եմ չորս դին ու ձայն եմ լսում, զարթնիր իմ լաո, ես մեռնիմ քեզի, ու նախնիներիս ձայնն է ինձ հասնում, կզարթնենք հաստատ, մենք մեռնենք ձեզի։ Արշալույսը մեր բացվելու է դեռ, ոտքի կկայնի հայ ազգը ուժեղ, ուսից կգցի ամեն ծանր բեռ ու կսատկացնի ամեն օձ մժեղ։ Կեցցե ուժեղ Հայաստանը։ Միացյալ Հակունց։ Կամ զիջելով։